Ձեր կարծիքով երեխաները Հայաստանում պաշտպանված են։ Մասամբ հա։ Ինչու եք կարծում, որ մասամբ այո։ Դե այդ էլ արդեն աշխատանքից է կախված, նայած ով ոնց է ապրում։ Լավ ապրողները պաշտպանված են։ Ոչ այդքան էլ, որովհետև գողությունները շատ է լինում երեխաների վերջերս։ Ոչ։ Ո՞յ եկեք չպատասխանեմ էլի։ Ոչ։ Որտեւ կրթական համակարգը այնքան խեղաթյուրված է, որ երեխաները չեն կարող պաշտպանված լինել։ Միտեղ եթե հերքվում է հայոց պատմությունը, եկեղեցու պատմությունը, մեր ազգային մշակույթը, մեր արժեքները, երեխաները չէ, չեմ անգամ կենդանիները պաշտպանված չեն։ Երևի թե ոչ այնքան։ Այո, պաշտպանված են։ Ինչու եք այդպես կարծում։ Դե չեմ առնչվել տենց դեպքի հետ, անձամբ ես, որ դրանից եզրակացություն անեմ, որ պաշտպանված չեն։ Հա, շատ պաշտպանված է, այդպես պաշտպանված երկիր գոյություն չունի։ Երևի թե այո։ Ոչ լիարժեք։ Ինչու եք այդպես կարծում։ Պաշտպանված չեն, այդպես եմ կարծում։ Երևի, Երևի, մեզանով։ Այո։ Մեզանով։ Ոչ։ Չեմ կարող ասեմ, ես Հայաստանում չեմ ապրում, չեմ կարող ասեմ։ Իհարկե։ Այո։ Ամենաապահով երկիրն է Հայաստանը, ըստ չեն։ Ինչ նկատի ունեիք։ Վաղը երեխաների պաշտպանության օրն է։ Հա, միայն խաղաղություն լինի։ Աշխարհն է ընդհանրապես խառը, բայց մեր երկիրը շատ ապահով է։ Ինչ իմանամ, որ իմանամ կասեմ։ Իհարկե։ Իհարկե։